մի քանի հարցում եմ, հա։ Պարոն Քոչարյան, Արթուր Վանեցյան օրեր առաջ հայտարարեց, որ եթե որ այստեղ անցանկալի մարդիկ կան իր համար, չէ՞ կարծում, որ դա հենց պարակտում է ներսից։ Ինչ կարծում։ Ինչպես ասել է, նա Իշան Սարատելյան ասեց, այստեղ հրավերով չեմ գալիս։ Դեք չէ մարդիկ կա, որ մի խումբ մարդկանց կամ մի մեծ խումբ մարդկանց համար կարող է անընդմելի լինի, մի չէ մի խումբ մարդկանց համար անընդմելի լինի, սա առնվում չէ սկալման չեմ տեսնում։ Ես չի, ես հասկանում եմ, մեզ չի, որ մենք կարանք արգելապակենք, չոր մարդկանց գալա, ասենք եստեղ մի կետ։ Մա ինչ-որ մեկի համար կարող ես եմ անցանկալի, իսկն ես մասով պետք է հասկանանք, որ սա ընդհանուր հրապարակ է, տարբեր մարդիկ են գալիս, շարժման կազմակերպիչները, առաջնորդները, այնպես չէ, որ զանգում են մարդկանց, ասում են եկեք։ Մարդը եկել է, ինչ ասենք։ Պարոն Քոչարյան, դուք նախագահի հետ տանո քննարկումներ ունենում եք, որովհետև առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարել էր, որ ցանկալի արդյունքը, եթե երեք նախագահները եւ վարչապետը նստեն մեկ սեղանի շուրջ։ Դուք քննարկումներ ունենում եք եւ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ինչ է կարծում այս հարցի շուրջ։ Ավելի ճիշտ է գրասենյակին դեմ եք իր կարծիքը ունենալ, ոչ թե այդ հարցով ես քննարկում չեմ ունեցել։ Իսկ արդյոք շարժման մասին ինչ կարծիք ունեք, քանի օր է, հա։ Ես տեսնում եմ, դուք տեսնում եք, որ ես էլ ամասին չեմ միշտ կամ կարծում եմ, որ իսկապես օրորի տարբերություն կա, թե մեզ ողջունող քաղաքացիներին, թե մեզ միացող քաղաքացիների մասով։ Իհարկե, ոստիկանությունը փորձում է ամեն ինչ անի, իրենց լկտիություններով, բիրտուժով, որ մարեն, բայց հիմա դա տեսնում եմ, որ հակառակ էֆեկտն է ունենում։ Այնպես որ շարունակում ենք, առաջ ենք գնում, ու կոչում անում մեր քաղաքացիներին գալ, միանալ, որովհետև սա մի օկու պայքար չի, մի անձի պայքար չի, իշխանության համար պայքար չի, այլ պայքար է մեր երկրի համար, մեր հայ մնալու համար, մեր ինքնությունը պահելու համար։ Պարոն Քոչարյան, ասում եք, եթե ես ուզեմ, որ ինձ բերման ենթարկեն, կենթարկեն, եթե ոչ, ոչինչ չես նշանակում։ Չէ, սա նշանակում է, որ այսօր իրենք ամեն ինչ արեցին, որ ինձ բերման ենթարկեն, բայց չստացվեց իրենց մոտ, այսօր այդպես ենք որոշել, այնպես չի, որ բերման ենթարկվելուց ոչ վախենում եմ, ոչ էլ, ուղղակի այսօր ընկերներով, համախոհներով այդպես ենք որոշել, որ ինձ չպետք է բերման ենթարկեն։ Իսկ ոստիկանության բաժանմունքներում ինչ մթնոլորտ է, երբ ձեզ տանում են այնտեղ։ Նորմալ, ասեմ, ես երկու տեղ եղել եմ, ընկերներից էլ գիտեմ, հիմնականում մեծամասամբ նորմալ է, 3 ժամ սպասում են լրանում, եթե ուրիշ բան չեն մոգոնում, ձերբակալություն բան, ինչպես օրինակ 3 իգր խաչատուրի դեպքը գնում են չորը հարցին, ասացի նորմալ, ոչ մի արտասովոր բան չկա, նորմալ, առանց ինչ-որ բաներ։ Շնորհակալություն։